Պարոն Թոմասյան, կանաչապատման աշխատակիցների պարբերաբար են այնտեղ հանդերձափոխվել։ Այո, այո։ Ինձ թվում է խեղդվել է։ Չգիտեմ, չեմ կարա ասել։ Ինձ, հա, չգիտեմ։ Դուք շենք ունեք եք։ Այո։ Ցուխ էր, բան ոչ մի բան չեմ տեսել ես։ Հասցրեցինք երկու հոգու օգնեցինք, այդ երրորդին արդեն խեղդվում էին, չէի կարում։ Այսինքն պայթյուն եղել է, թե չէ, թե ուղղակի։ Գիտեք ինչ, ես սենյակում էի, որ ձեներ լսեցի, դուս եկա։ Այսինքն ֆարմացիայի մասնաշենքում եք, այսինքն եղել։ Այո, այո։ Պայթյուն չեք լսել։ Դες ինչ որ ձեն եմ լսել, բայց չի ասի որ պայթյունն է դա։ Ուսանողները դրսից ասում են պայթյունի ձայն լսել են դրսում։ Դե դրսում կարող է լսած լինեն։ Իսկ այդ նկողային հարկում ինչ կա, ինչ է ընդհանրապես դասաթրոցում խոսում։ Չէ, դա ընդհանրապես դասը, ընդը պահեստներ է, իրանց հանդերձարանն է այդ կանաչապատման։ Այդտեղ ուսանողներ չեն մտնում։ Քիմիական որևէ նյութ բան այնտեղ չկա։ Պահեստներում։ Ինչի պահեստը։ Քիմիականի։ Քիմիականի պահեստը։ Հա, բայց պահեստները ուրիշ տեղ էր, այնտեղ չէր էլի։ Հա։ Այդ սենյակում ինչ է պահվում։ Այդ ոչ մի բան չէր պահվում։ Այսինքն հնարավոր է որ հոսանքի տապանման հետևանքով այդտեղ ինչ որ։ Դե ասեցին հոսանքը կապ չունի այդտեղ։ Չեմ կարող ասեմ։ Այդ իմ մասնագետը պտի ասի։ Հոսանքի մասին է խոսքը, մենք հասկանալ ենք ինչ պահ հոսանքի։ Դեկանը դուք ի՞նչ գիտեք։ Ես չգիտեմ դրա համար, ես ասում եմ, չեմ կարա ասեմ, էլի։ Դուք որի չակ մարդկանց օգնել ընդ այդ քանի օգնություն։ Օգնողները։ Եվ օգնողները եւ։ Օգնողները մի 4-5 մի 3 հատ ուսանողեր, անվտանգության աշխատողներներ, հետո էներգետիկա եկավ, հրշեշ ծառայությունից մեր համասարանի տեղ խառն էր բոլորից, գլուխը չէին կարա։ Կներեք, իր ժամը ֆիքսել եք։ Մոտ 9:30, 9:30, հեսա կգամ։ Իսկ զոհված եք ինը, թե տղամարդ։ Տղամարդ։ Քանի տարի։ Մոտ 60-60։ Ճանաչում եք, շփվում եք։ Հա։ Ասեք օվերինքը։ Դե ես չեմ կարա ասեմ, կանաչապատման աշխատողներից էր էլի։ Իսկ 3 վիրավորները, ովքեր էին, իմացանք մեկը ոստիկան էր, հա։ Երկուսն էլի աշխատողներ։ Նորից կանաչապատում։ Այո։ Ես ինձ ինչպես ենք ներկայացնելու։ Կներկայանաք։ Հեսա կներեք։ Ձեր անազգանը կասեք։ Թովմասյան Էռնես։ Եվ ինչպես ներկայացնենք։ Առ այդ մասնաշենքի պարետն եմ։